Ուզում եմ ձեզ ներկայացնել արդեն Լոռու մարզի մեր մշակութային ծրագիրը ներկայացնող արտիստերի նախ առաջին հերթին Քնքու շտատը հեքիաթ կպատմի, այնուհետև երջանիկ տարեցներ մշակութային կազմակերպության երջանիկ ազգագրական երգի բարի համոզ վայրեր։ Ես պատմելու եմ Լոռվա մարզի ժողովրդական հեքիաթ։ Նախ իմ հայ ժողովրդին և ինձ ու կնտրող բոլոր երիտասարդությանն ու մեր հայերին ցանկանում եմ երկար կյանք, առողջություն, հաջողություն և հպարտություն։ Միշտ լինեք հպարտ ձեր ազգով։ Սիրելի հայեր, լինում է, չի լինում, մի հատ երիտասարդ ընտանիք, ամուսնացած, ջահել, ընտանիքա լինում, ունենում են մի աղջիկ, մի տղա, բայց այս ընտանիքը խելքը գխնչիլ են, էլի, ինչ ասեմ, խմող, ալկոհոլիստ, մի ամպետք երիտասարդալը ընտանիքի հայրը։ Այդ ձև էր, ըթենց խմելով, խալխի կուչեք մեկնելով, ես շատ գիտեմ, մի ամպետք ծեծով, ճարդով, հայհոյով երիտասարդալը։ Այդ ձև ընտանիքը գոյատեղը մաղոնուս ժամանակ, երեխեք հասունանում են, աղջկը իրա հոր է հեսիս փողմա աղջի մանիտ է, տղել է գնմա պողգի գեղմը չոբա։ Դե ընտանիքի մայրն էլ արդեն մեծացելա, ինքն էլ ծերացելա, էլ ճարչունի ինչ անի, պետք աստիպատ բիծու հետ ապրի։ Բիծա պեծ բիծա, կ
Դամ խմածա Իրանի տանջատված, դամ թեքը գալիսա թեղ պարավի, ձեծ ու գնան։ Պշերնեն է շատ վատագալի, ծուն չը գալի։ Ահա, մի օր երկ օր իրեք օր մի եվ այլը, մի կիշերել տենմա ակուշկից է, պատուհանից։ Այդ բիծեն կանգնած լուսնի հետ կրվմա, վայ աման։ Ասմա, վայ մի չէ մի խմած եմ պահան, հմեր շաշտ եմ պահին։ Գնմա ձերից բրում, այ բիծա, տուն արի, այս բիծեն պարավին բրթմա մի կոմի վրա ու լուս շարգցմա լուսնի վրա։ Ասա դու լուսին ինչու ես խմել, մեկ աչկը ծրել, մյուսը չրել, չէ լինի դունել, հարպել ես անամոտ, լսիր անաստված վաղուչվա ծանոտ։ Այ բիծա ասմա, դու խմել ես, խելքը գլխիտ չիսկի կարմ չես, շարը կծում ես լուսնի վրա, արի գնանք տուն, ուզմա պարավի աչկին բարձրանա բիծեն, ասմա, ուժեր բրթմա պարավին, ընգնմա կողկը ծամա, վայ ես խերջ պարավը լացրելով գնմա, ասմա, վայ բիծա, ես կես հմար իլիկը պտտեմ, թելման են, գուրպա գործեն, որ դու ինձ ես օրը կցես, լացնվելով տունա գալի, իսկ բիծեն խաթրն առնելու համար ասմա, ես խմել եմ վախ, վերև էլ է կուգամ, աներոչը սվախ, տնե ես կուգամ, չէ լինի դունել անորը տանես, լսիր անաստված վաղուցված անոտ։ Դե որ գեղմը ոչ մեկը դրան մարդ հատեղ չի դնեմ, որպես հարպեցող, ոչ մեկը բարև չի տալի, իրա ծանոթն է լուսիննա։ Դունա գալի պարավը ջղայնացած, հող եմ կուհալը բիծա, էլ չկաս, երեխեքի թմար չկաս, ինձ թմար էլ չկաս, դուրը պագմա վրեն, ոչ ջուրա տալի, ոչ հացա տալի, ոչ շորա տալի, ձունը գալիսա, ոչ գուրպենա տալի, ոչ մի բան, ձունը գալիսա սարչմա, վայ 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 տատի ջան, վայ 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 տիկին ջան, թող տուն գամ ասմա չէ, էլ դու ինձ թմար չկաս, ինչ անեմ, ինչ անեմ, գնմա գործիքները վերաունեմ, իր հաջատներով, իր գործիքներով մտնմա արհեստանոց, սարքմա մի հատ շատ սիրուն ճահրան, այսինքը ճախարան, մանիր մանիր իմ ճախարան, մանիր թելեր հաստ ու պարան։ Ժողովուրդյան, իրա թե խմելն էլ մի քիչ թարգա տալի, պարավը տենմա, որ ծախավելն առած դուրն ամաքը, էլ հայտ, էլ չի հայհոյը, դրան տակիցը տղրաղ չի լեն, դունաթողնը, էս պարավն էլ, բիծեն էլ, շնորքով անմա, խմելը թարգնա տալի, դե արվում էլ ճարչունի, աղջիկն իմ անմա, մեկ-մեկ գալիսա իրա հորնը մորը տենըմ, տղին էլ լսումա, որ արդեն հերը տումնա, կողքի գեղիցը գալիսա, իրա ծերացած հորն ու մորը շնորքով պահում իրա ծնողներին։ Բարի ծերությունը լնի, բարի հաջողությունը լնի, նույնը ցանկանում եմ ես ձեզ, լինեք բարի ծերունիներ։ Երկնքից երեք խնձոր ընկավ, մեկը դրողին, մեկը ասողին, մյուսն էլ իմ հայ լսողներին։ Շնորհակալություն, Խնկուշ տատիկ, եկեք մի անգամ էլ բարձր ծափարենք, շնորհակալություն, մենք բոլորս ձեզ ամուր առողջություն ենք մաղթում։ Գիճնեք, թե ես ձեզ ուղեկցեմ, գիճնեք, այդ շատ լավ է։ Դե ինչ, արգելի
հյուրեր, երջանիկ տարեցներ մշակութային կազմակերպության, երջանիկ ազգագրական երկի պարի համույթ, գեղարվեստական ղեկավար Աշոտ Դալաքյան, խնդրեմ։ Oh.